Մամ, պապան տեղյակ ա, որ սալոն ես բացում։ Կբացենք, բացմանը կհրավիրենք։ Իրա փողերով ես ուզում բացես։ Իրա չկա, իրա մեր փողերով, իրա, այդ երբ այս դառավ իրա։ Հենց էս վարսավիրական աթոռները 100 լավ, գնին չեմ նայում, պիտի լավը վերցնենք։ Դե հա, պապայի փողերն ես ծախսում, գնին չես նայի։ Դու երևի դուրս գաս խանութից։ Վարտան, վրեժ չկոռաս, սալոն եմ բացում, հերիք եղավ, ես քեզանից կախվածություն ունենամ։ Վրեժ չկոռաս, անես չանես մանիկյուրի անկյուն էլ բացեմ։ Մանիկյուր պիցիկյուր էլ եմ անում, այդ քո գոռալու համար, մի հատ ցույց տվեք սաղ աղջիկներ։ Հերիք էլա բոլ եղավ, ես իրանից կախվածություն ունենամ։ Էս սրանց հետո վсё։ Բայց իրա փողերով ես բացում։ Օքեյ, կբացեմ իրա փողերով, հետո նոր ոչ մի կախվածություն իրանից։ Տան հանգիստ խոսալու ես, թե տղամարդկանց բաժին էլ եմ բացում։ Բարբեր էլ եմ դնելու կողք։ Հանգիստ չես խոսում։ Հասկացա։ Ես նայ դու որոշեցիր, ես կապ չունեի, դու տոնդ բարձրացրեց, այս փուլերից տվեք ինձ մի հատ, բացում եմ։ Ինչ անեմ, կոսմետոլոգ էլ ունենամ, հա, սալոնում։ Մամ, պապային այդքան փող ուր դու գոնե սալոնդ բացի հետո։ Թող ավտոն ծախի, ես պիտի կոսմետոլոգի անկյուն ունենամ։ Ինչ, այդ ավտոն մեր ընտանիքին չի ծառայում, իր ընկերներին ա տանում էսյանեյան։ Հիմա գոնե թող ծախի, գցի, գցի հենց հիմա ծախի այդ ավտոն։ Սաղ ասեցի, իրանք կառաքեն արդեն սալոնի տարածք։ Հա, բայց պապան արդեն եկել ա, ջղայնացած կայնած ա Սուրմալուի դեմ, արի գնանք։ Էս մուտքի մոտ ա կանգնած։ Հա։ Ես էս կողմով դուրս կգամ։ Մամա։